Հարգելի բարեկամ, միշտ տեսանյութին անցնելը, խնդրում եք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ամբողջ հայ ժողովուրդը շոկի մեջ է, հիասթափված է, դուք պարզապես նողկալի վաստակավորներ եք։ Քոչարյանի ձերբակալումը սպասելի էր, դրա համար դրան այդպիսի զարմանքով չնայեցինք, դե դավաճան, ազգադավ, մարդասպաներ պիտի բռնեին։ Բայց դուք 60 վաստակավոր փչացածներ, դանակ խրեցիք 2.5 միլիոն հայի մեջքը, ինչպես կարողացաք, ախր դուք այդ ժողովրդի հաշվին ու նրանց փողերով եք հարստացել, որ հետ ենք նայում, բոլորդ հեղինակազրկված, սրա նրա տունը քանդելով, սրա նրա ամուսինների տակը մտնելով, զորով երեխաներ եք ունեցել, տներ եք քանդել, ու այդ ձեր ապորին երեխաներն են պատասխան տալու ձեր դավաճանության համար, հեղինակազրկված տականքներ։ Այո, ատելության և չարության մթնոլորտ կա երկրում, կա ձեր ու ձեր նմանների պատճառով, ու միայն ձեր հանդեպ։ Հիշեք, որ մենք մեր վարչապետի կողքին ենք, մենք սիրում ենք նրան, նրա իդեալական ընտանիքը։ Դե դուք դժվար հասկանաք ընտանիք բառի ուղիղ իմաստը։ Ձեզ, որ ասում են ընտանիք, մտքներովդ որպես շարունակություն գալիս է քանդել բառը։ Մենք արդեն 2 տարի է մեր երկրի, մեր ընտրած ղեկավարության հետ, ձեր ու ձեր պապաների քանդած երկիրն ենք կառուցում, այնպես որ մի փոքր քաղաքական բառ ավելացնելով եզրափակեմ ասելիքս. մեր երկրից Աշոտյան եղեք։ Մեդիա Նյուզը գրում է. Եթե մենք գնացել ենք Նիկոլ Փաշինյանի ետևից, ուրեմն պետք է վստահենք նրան և նրա թիմին, Աշոտ Տեր Մաթևոսյան։ Թավշյա հեղափոխությունից ունեցած սպասելիքներս արդարանում են, ավելին, այն ինչ որ տեղի է ունենում, չէի էլ կարող պատկերացնել։ Ինձ թվում է, ոչ ոք չէր հավատում, որ նման զարգացումներ կլինեն։ Ռոբերտ Քոչարյանի կալանավորումն էլ էր անսպասելի, նույնիսկ իշխանապողության ժամանակ, բայց արի ուտես, որ իրականացավ։ Անգամ հեղափոխության մասնակիցներն ասում են, օրինակ, ինչու փոքր բիզնեսը չի ազատվում ինչ-ինչ հարկերից։ Ասում եմ, ժողովուրդ, այս 3 ամսվա ընթացքում կատարվածը վերջին 30 տարվա ընթացքում էլ տեղի չէր ունեցել։ Սպասենք, ամեն ինչ իր հերթին էլ կգա, նշեց նա։ Եթե մենք գնացել ենք Նիկոլ Փաշինյանի ետևից, ուրեմն պետք է վստահենք նրան և նրա թիմին։ Կարող է ինքն էլ սայթաքի, կառավարության անդամներն էլ, կարևորն այն է, որ այդ մարդիկ ուզում են այս երկիրը երկիր դարձնել, ով չի սխալվում։ Ինձունից հանում է այն, որ մարդիկ ուզում են ամեն ինչ իդեալական լինի։ Անգամ ընկերներիս հետ վեճի եմ բռնվել այս թեմայով, ասաց Աշոտը։ Նրա կարծիքով Հայաստանում բոլոր ոլորտներում պետք է հեղափոխություն լինի, այդ թվում մշակույթի բնագավառում։ Համբերությամբ զինված սպասում եմ, որ խոշոր հարկատուները մտնեն հարկային դաշտ, բյուջեն լցվի և այդ թվում մեր ոլորտը սկսի ավելի ակտիվ սուբսիդավորվել։ Օրինակ, մեր բնագավառում աշխատավարձերի բարձրացումը անհապաղ է։ 80,000 դրամ աշխատավարձով դերասանն ինչ պետք է անի։ Ստիպված պետք է զբաղվի հանդիսավարությամբ, սերիալներում պետք է նկարահանվի և արդյունքում տուժելու է թատրոնը, որն ամենակարևորն է դերասանի համար։ Բասա էլ ժամանակի հարց է։ Հուսով եմ, մեր կառավարությունը արվեստին առնչվող խնդիրները չի անտեսի, եզրափակեց մեր զրուցակիցը։ Սյուզանե Սիմոնյան իր Facebook-յան էջում գրում է. Վահան, դու իմ ընկերն ես։ Հավանաբար կզարմանաք, որ ներկա չեմ եղել իմ ընկերների կուսակցական համագումարին, որտեղ Վահան Բադասյանը առաջադրվել է որպես Արցախի նախագահի թեկնածու։ Բացակայությունս մի քանի պատճառ ուներ, որոնցից գլխավորը այն է, որ ցավոք չեմ հավատում, որ Արցախի գալիք ընտրությունները այնքան ազատ են լինելու, որ Վահան Բադասյանը անցնելու հնարավորություն կունենա։ Այդպես եմ մտածում, քանի որ Արցախում որևէ հեղափոխական փոփոխություն այդպես էլ կյանքի չկոչվեց։
Ռեսուրսներն ու լծակները գտնվում են նախկին ռոբասերժական համակարգի կցորդ ենթահամակարգի ձեռքում, եւ այն աստիճան է բռնապետական ռեժիմը կարծրացած Արցախում, որ անգամ մեկ անմեղ մարդու ելույթը հրապարակում դեռ կասեցվում է ոստիկանների կողմից եւ նրան ոստիկանատուն են տանում, ինչպես որ ականատես եղանք մի քանի օր առաջ։ Արցախի նախագահական ընտրություններում համոզված եմ չակերտավոր հաղթանակ է գրանցվելու եւ մենք կրկին հայտնվելու ենք կոտրած տաշտակի առջև։ Համակարգը գաղութացված է Արցախում, իսկ գաղութատիրական համակարգում չի կարող լինել ազատ ընտրություն։ Գաղութատերը պարզապես չի կարող դա թույլ տալ այնպես, ինչպես տարիներ շարունակ եղել է Հայաստանում։ Նախկին բռնապետական ռեժիմը մերժվել է Հայաստանում, բայց այն չի մերժվել Արցախում։ Բռնապետերը իրենց արցախյան արբանյակների միջոցով ատամներով պահում են ու պահելու են իրենց ռեժիմը, եւ Արցախի նախագահ է դառնալու միայն եւ միայն իրենց ձեռնտու թեկնածուն, ով կերաշխավորի իրենց հետագա երջանիկ կյանքը, ասում են Բակո Սահակյանը հենց այդպիսի մարդու փնտրտուկների մեջ է, եւ այդ ընտրության առջև է կանգնած։ Իսկ ինչ վտանգ եմ տեսնում Վահան Բադասյանի մասնակցության արդյունքում։ Արցախի վարչակազմը անելու է ամեն ինչ, որ Վահան Բադասյանը չնչին 100% տանա ընտրություններում։ Եվ այդպիսով կարձանագրվի եւ աշխարհին համոզիչ թիվ կներկայացվի, որ միացման գաղափարը տեղ չունի Արցախում, որ Արցախցին դեմ է միացման գաղափարին եւ Արցախը չի կարող լինել Հայաստանի անկախտելի մաս։ Ահա թե որն է այդ գործընթացի վտանգավոր արդյունքը։ Այնպես որ չմասնակցելս գալիս է միայն այդ դիրքորոշումից, նրանք իմ ընկերներն են եւ ես նրանց իմ հոգու խորքում չեմ կարող հաջողություն չմաղթել, բայց չեմ կարող նաեւ ոգեշնչվել կամ հավատացնել ձեզ, որ հաղթանակ է լինելու։ Ու սա այն դեպքն է, եւ սա այն դեպքն է, որ շատ ես ցանկանում, որ ընկերդ ճիշտ լինի, իսկ դու սխալ։ Առաջինը ԵՄ գրում է. Եթե ԱԱՑ գեներալի հարցազրույցը ճիշտ է, ապա Սերժ Սարգսյանը պետք է դատվի հայրենիքի դավաճանության հոդվածով։ ԱԱՑ գեներալ մայոր Տիգրան Բարձեղյանը վերջին շրջանում բավական ուշագրավ բացահայտումներ է անում։ Նա ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում ժամանակ առաջ անդրադարձել էր ԱԱՑ-ից անհետացած հայտնի փաստաթղթերին, ապա բավական ուշագրավ դրվագներ պատմել մարտի 1-ի գործից, թե ինչպես են Ռոբերտ Քոչարյանը ու ԱԱՑ նախկին տնորեն Հանգուցյալ Գորիկ Հակոբյանը կեղծ հիմքեր ստեղծել մարտի 1-ին ժողովրդի վրա հարձակվելու համար։ Եթե ԱԱՑ նախկին Պաշտոնյան պատմել էր, թե ինչպես են փաստաթղթեր կեղծվել, պատմել էր, թե ինչ են պարունակում անհետացած փաստաթղթերը, իր վերջին հարցազրույցում Տիգրան Բարձեղյանը արդեն խոսում էր այն մասին, որ ոչնչացած փաստաթղթերը նա միայն մարտի 1-ին չէին վերաբերվում։ Նա այդ հարցազրույցում արադարդում է նախագահի պաշտոնում Սերժ Սարգսյանի իր ձևակերպմամբ կործանարար գործունեությանը։ Պատմում է, թե ինչպես է Սերժ Սարգսյանը բանակցել արցախյան 5 շրջանները հանձնելու հետ կապված, ինչպես է եղել, որ Հայաստանը զրկվել է ԱՄՆ-ի կողմից բոլոր տեսակի ֆինանսական օգնություններից եւ այլն։ ԱԱՑ գեներալը պատմել է, նաեւ ժամանակին Հայաստանում դրսի ֆինանսավորմամբ գործող քաղաքական ուժերի եւ նրանց ղեկավարների գործունեության մասին, եւ այդ բոլորը հիմնավորել գաղտնալսումներով։ Ոչնչացված փաստաթղթերը, որոնց վերաբերյալ մենք տեղեկացրել ենք, վերաբերվում էին ոչ միայն մարտի 1-ին, այլ նաև պետության անվտանգությանը վերաբերող շատ հարցերի։ Կարծում եմ, այդ փաստաթղթերի առնչությամբ որոշակի հետաքրքրություն կա նաև երկրի ներկայիս ղեկավարների կողմից, քանի որ այդ հարցերը առնչվում են մեր երկրին եւ արդիական են։ Ոչնչացված փաստաթղթերը ունեն իրենց պատմությունը։ Այս փաստաթղթերում ներառված է Հայաստանի Հանրապետության շատ կարևոր պատմության ընթացքը, որը այսօր էլ կարող է նշանակություն ունենալ մեր երկրի զարգացումների վրա։ Դրանք վերաբերվում են երկու հիմնախնդրի. առաջին՝ երկրի ռազմաքաղաքական տնտեսական հարցերին, և երկրորդը՝ Արցախի հիմնահարցին։ Խոսքը վերաբերվում է 2003-ից հետո Ռոբերտ Քոչարյանի երկրորդ իշխանության գալուց հետո երկրում ընթացող երկու ուղությունների վերաբերյալ։ Հարցն այն է, որ արտերկրի կենտրոնները, օժանդակելով Հայաստանի Հանրապետությունում տարբեր քաղաքական ուժերի, փորձում էին իրենց դերակատարումը ունենալ մեր երկրի զարգացումների վրա, իր հարցազրույցում ասել է Բարձեղյանը։ Իրավապաշտպան Արտուր Սաքունցը կարծում է, որ ԱԱՑ գեներալ մայոր Տիգրան Բարձեղյանը շատ կարևոր բացահայտումներ է անում ազգային անվտանգության անվանտակ մի շարք ապօրինությունների մասին, և միայն այս հաղորդումը հիմք է ազգային ժողովում քննիչ հանձնաժողովի ստեղծման և ԱԱՑ-ում ապօրինությունների փաստերով ուսումնասիրություն իրականացնելու համար, պահպանելով իհարկե ժողովրդավարական պետության անվտանգության ապահովման համար անհրաժեշտ գաղտնիության պահանջները։ Իրավապաշտպան, փաստաբան Նինա Կարապետյանցն էլ կարծում է, որ պետք է անհապաղ քրեական գործ հարուցվի ԱԱՑ գեներալի հարցազրույցի հանգամանքները պարզելու մասով։
Քանի որ այդ հարցազրույցում խոսք է գնում բավական ուշագրավ ազգային անվտանգությանը վերաբերող հարցերի մասին։ Միևնույն ժամանակ, սակայն, իրավապաշտպանը վերապահումով է վերաբերվում ԱԱՑ գեներալ Բարսեղյանի հարցազրույցին։ Նրա խոսքերով ԱԱՑ-ի աշխատողները երբեք չեն փայլել խոսելու հարցազրույց տալու առումով։ Ես չեմ վստահում այդ տեղեկատվությանը։ Իմ կարծիքով, նաև մանիպուլյացիայի էլեմենտներ կան այդ հարցազրույցում։ Օգտագործվում են իրականության մեջ գոյություն ունեցող երևույթներ, անձինք, բայց միևնույն ժամանակ որոշակի ուղղվածություն է նկատվում։ Ես չեմ կարծում եւ չեմ էլ հանդիպել, որ ԱԱՑ-ում բարձրաստիճան սպան կարող են նման հարցազրույց տալ, նման մանրամասնություններով բացահայտումներ անել, եթե այլ երկրում չի գտնվում կամ այլ երկրից ապաստան չի խնդրել։ Կարծում եմ, սա ուղղորդված է հենց ԱԱՑ-ի կողմից, գուցե նաև իշխանությունների, չեմ կարող պնդել, ասաց Կարապետյան, ավելացնելով, որ վերջին շրջանում ԱԱՑ-ի հեղինակությունը հեղափոխությունից հետո ինչպես բարձրացել էր, այնպես էլ սրընթաց անկում ապրեց, եւ թերևս խնդիր է լուծվում ապացուցելու, որ մեր ԱԱՑ-ը բոլոր ժամանակներում հզոր է եղել։ Ամեն դեպքում իրավապաշտպանը կրկին ընդգծեց, որ քրեական գործ պետք է հարուցվի պարզելու համար հարցազրույցում նշված տեղեկությունները, քանի որ եթե պարզվի, որ դրանք իրականություն են, ապա Սերժ Սարգսյանին ոչ թե պետք է 1 միլիոն դոլարի մեղադրանք առաջադրել, այլ նվազագույնը հայրենիքի դավաճանության։ Հրապարակված տեղեկությունները շատ մարդկանց մեղադրանք առաջադրելու հնարավորություն են տալիս, բայց քանի որ, ինչպես նշում է գեներալը, այդ բոլոր տեղեկությունների կոպիաները պահպանվում են ԱԱՑ-ում, եւ դա չէր կարող նոր իշխանություններին հայտնի չլինել, հետեւաբար նաեւ ընթացք ստացած չլիներ, ապա ես մեծ վերապահումով եմ մոտենում այս հարցազրույցին, պետք է մի քիչ սպասել ու պարզ կդառնա, թե այս խաղակարտը ում էր, հենց ԱԱՑ-ին էր, թե ոչ, ինչ որ մեկը այն անպայման կխաղացնի առաջիկայում, ու շատ ուշագրավ է, որ ամբողջ մեղքը մեկ մարդու վրա էր բարձվում, Գորիկ Հակոբյանի, որը հիմա չկա։ Իսկ եթե մարդը չկա, շատ հեշտ է նրան վերագրել այն, ինչը ցանկալի է, նշեց Նինա Կարապետյանցը, վերջում ավելացնելով, որ անկախ ամեն ինչից այդ հարցազրույցը ամրապնդեց իր այն համոզմունքը, որ հատուկ ծառայությունները ծառայել են ոչ թե Հայաստանի Հանրապետությանը, այլ այդ պահին գործող իշխանությանը։ Տպավորություն է, որ եթե չգաղտնալսվեին Հայաստանում գործող միջազգային կառույցները, ապա մեր հատուկ ծառայությունները չէին էլ իմանալու, թե մեր երկրում ինչ է կատարվում։